Փետրվարի 20-ը իրավական հիմքի վրա դրեց շարժումն ու արտասոլեց Արցախահայության ազատ ապրելու կամք։ Արցախյան շարժումը դարձավ ժողովրդի միասնականության խորհրդանիշը եւ գլոր սեղանի մասնակիցների համոզմամբ միասնականության շնորհիվ էր հնարավոր դարձել կերտել նաեւ հետագա հաղթանակները։ Ազգային ժողովի դաշնակցություն խմբակցության եւ ՀՅԴ Արցախի երիտասարդական միության նախաձեռնությամբ կազմակերպված գլոր սեղանը նպատակ ուներ վերլուծել Արցախյան շարժման օբյեկտիվ պայմանները, որպեսզի փորձենք մաքսիմում չկապենք անձերի հետ, որպեսզի չգերադասենք անձերի դերակատարությունը, չգերագնահատենք անձերի դերակատարությունը, որպեսզի չմտնենք կոնկրետ փետրվարի 20-ի նեղ իրականության մեջ, նեղ իմաստով, այլ փորձենք տեսնենք, որ փետրվարի 20-ը դրամբանական շարունակությունն է Արցախյան ժողովրդի ազգային հասարակական պայքարի, որը սկսվեց այն ժամանակ, երբ Արցախը բռնակցեց Ադրբեջանին։ Փետրվարի 20-ը բախտորոշ ու ճակատագրական այն փաստորեն անցյալի ու ներկայի համանազատում էր։ Գաղտնիք չէ, որ ադրբեջանական իշխանությունների կողմից տասնամյակներ շարունակված բռնությունները միտված էին հստակ մի նպատակի՝ քողարկված ու բացահայտ ձևով հասնել երկրամասի հայաթափմանը։ Ինչ խոսք, արտաքին բարենպաստ պայմանների պարագայում Ղարաբաղյան շարժումը գուցե և նույնպես հաջողությամբ կարող է պորտկալ անցյալ դարի 30-ական 40-ական թվականներին կամ 60-ական թվականների կեսերին, երբ գրվեց մարզի մտավորականության հայտնի 13-ի նամակը, բայց այդ տարիներին անհնարին էր համաժողովրդական կամքը դուրս բերել հրապարակ և ակնկալել կենտրոնական իշխանությունների հանդուրժողականությունը։ 88-ը անարդարության դեմ Արցախահայության ընդվզման հերթական փուլն էր, հերթականը, բայց գուցե կարևորագույնը։ Մանախոսներիս Վահրամ Բալայանը պատմական զուգահեռների միջոցով հանգեց պատմական նստաշրջանի անցկացման անհրաժեշտությանը։ 26 տարվա հեռավորությունից մանախոսի կարծիքով կարևոր է հասկանալ հասարակական զարգացման օրինաչափությունները։ Եթե մենք չկարողանանք այդ օրինաչափությունները ճիշտ գնահատական տալ, մենք չենք կարող հասարակության առաջընթացը կանխատեսել մոտակա 50 տարի ինչ պիտի լինի, կամ ասենք մոտակա տասնամյակների ինչ կլինի, այս տեսանկյունից նույնպես ես կարևորում եմ, եւ պիտի փորձենք հնարավորինս վերհանել գիտականորեն այն հարցերը, որոնք կապված են մեր ազգագրական շարժման հետ, մեր պետականության պատմության հետ։ Կարևոր է հատկապես երիտասարդների մասնակցությունը պետականաշնության գործընթացին, ավակ սերունդը Վարդգես Բաղարյանի կարծիքով իր առջև դրված խնդիրները կատարել է փայլուն, բայց վերջնական հաղթանակի համար նաև երիտասարդների աջակցությունն է անհրաժեշտ։ Ավակ սերունդի ներկայացուցիչները երիտասարդների դերակատարությունը կարևորում են փետրվարի 20-ի պատմական իրադարձությունները իրական գույներով ներկայացնելու հարցում։ Սպանել ազգային ինքնագիտակցությունը, Ադրբեջանի որդեգրած այս քաղաքականությունը տասնյակ տարիներ հետո պետք էր անհաջողության մատնվել։ 88-ի այս օրը Արցախայությունն ապացուցեց, որ հայրենասիրությունն ու նվիրվածությունը ազատ ապրելու հիմնական երաշխիքներն են, և ինչպես երիտասարդներն են պնդում, շարժման օբյեկտիվ պայմաններից թերևս կարևորագույնը հոգևոր արժեքներ։ Սամվել Բալայան, Արտավազ Գրիգորյան, օր։